Christmas unboxing, բայց մի հատ խնդրում եմ այստեղ նայեք։ Հիշեցնեմ, որ այս տարի ես ու մաման մեր տունը զարդարելու ենք ամերիկյան ամանորյա ֆիլմերի նման, եւ սա մաս երրորդն է այդ վիդեոների շարքից։ Առաջին մասում միասին շոփինգի ենք գնացել, երկրորդ մասում այդ շոփինգի unboxing-ն ենք արել եւ այստեղ բացում ենք արդեն մեր օնլայն պատվերները։ Սրանք ռեզինից եղևնու ճյուղեր են, հետո այս էլֆիկն է, որը որ բոյով անում է, բայց իմ ամենասիրելի խաղալիքը այս տարվա մեր գնումներից այս ձիուկն է։ Սրանք, ի դեպ, եղևնու ոսկեգույն լույսեր են ու շատ սիրուն են լինում տոնածառի վրա, հետո ցույց կտամ։ Սրանք նույնպես լույսեր են, կարմիր կապույտ գույնի են, դրա համար ինձ դուր չեն գալիս։ Այս խաղալիքները ես նմանացրել եմ Ադին Դոմայի այն խաղալիքին, որ Քևինը վերցնում է տոնածառի վրայից։ Ունենք նաև շիլկունչիկներ եւ լիքը լույսեր այստեղ տեսնում եք։ Այս լույսերը բավականին հետաքրքիր են, պատին ձյան անիմացիա են անում, որ զարդարենք անպայման ցույց կտամ։ Էլի ու էլի լույսեր, բայց մեր ամենասիրելին այս տարի մոմ լույսերն են, որոնք շպիլկայով ամրանում են տոնածառի ճյուղերին։ Մաման նաև մի քանի լազեր ա գնել, սրանք պատին աստղերի էֆեկտ են տալիս։ Այս մոմ լույսերից բարեբախտաբար մաման երկու հատ ա առել ու սրանք ամենասիրուն էֆեկտը ունեցան տոնածառի վրա վերջում։ Սրանք էլ են մանր ճյուղերի վրա փաթաթվող լույսերից են։ Այս ձմեռ պապիկները շատ cute են, բայց մեր տանը ոչ մի բանի հետ, թե գույնով, թե սթայլով չեն գնում եւ կարծում եմ կօգտագործենք որպես նվեր։ Էլի լույսեր, էլի ու էլի լույսեր եւ վերջ։ Միացեք էջին, որ տեսնեք վերջնական արդյունքը։